Եթե հանդիպեք Փաշինյանին, ի՞նչ կասեք։ Կասեմ վերջի հանդիպումն լինի։ Էլ չտեսնենք իրեն։ Կասեմ Ալիևին քիչ քծնվեք։ Մեկ ծախի մեր երկիրը, մեկ գնա թուրքացման, դա կասեմ։ Մենք հայ ենք ու պտի պահենք, եկեղեցու դեմ ա դուրս եկել։ Ամեն ինչ անում ա, որ մեր կրոնը, մեր եկեղեցին կործանի, բայց մնացել ա մենակ եկեղեցին։ Արցախը հանձնեցին, հիմա մնացել է Հայաստանը հանձնեն։ Ես ղեկավար չունեմ, ես ՔՊ-ին ընդհանրապես չեմ ընդունում։ Քաղաքացիական պայմանագիրը մենակ մեր թշնամիների համար է աշխատում։ Կասենք, քու ստամոքսն ու թոշակառուինը նույնը չի, ոնց ա որ դուք 11 տոկոսներ, 3 միլիոն վճար եք ավելացնում պատգամավորին, բայց թոշակառուին չի հասնում ոչ մի լումա։ Էդ կասեմ։ Լավ չես աշխատում, մի քիչ ավելի լավ աշխատի։ Կասեմ, որ ինքը իր տված խոստումները չկատարեց։ Ոչ մի բանի չեմ ասի։ Ափսոս չեմ ես նրան բան ասեմ։ Thank you.